Նյուրոնորության արարողությունից մեկ օր անց Հայաստանում գտնվող բազմաթիվ հյուրեր, ուխտավորներ Արամ Խաչատրյան համերգասրահում մասնակցեցին Նյուրոնորնեքին նվիրված ցուցահանդեսի եւ համերգի։ Ցուցահանդեսին ներկայացված էին հայկական թեմաներով բացառիկ փոստային բացիկներ, որոնց մեծ մասը հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում է պահվում։ Ցուցահանդեսի նախաձեռնությունը թանգարան ինստիտուտի աշխատակիցներինն էր։ Հայկական տարբեր հիմնարկություններ Վենետիկում, Փարիզում, Թիֆլիսում, Մոսկվայում տպել են քարտ-պոստաններ մշակութային գործիչների, տեսարանների, հայկական հուշարձանների պատկերով, բայց հետաքրքրական այն է, որ միջազգային փոստային ծառայությունները ոչ հայկական, նույնպես անդրադարձել են հայկական թեմային։ Ահա նրանց կողմից թողարկվել են հայկական բնապատկերներ, բայց մեծամասամբ եկեղեցիներ։ Նմուշները բացառիկ են նաև նրանով, որ բացիկների վրա պատկերված են հայկական եկեղեցիներ, որոնք կամ արդեն չկան կամ խոնարհված են։ Հայկ Դեմոյանի խոսքով նմանատիպ նմուշների ձեռքբերումը դժվար եւ թանկարժեք է, որովհետեւ այս բացիկների հանդեպ հետաքրքրությունը կոլեկցիոներների շրջանում շատ մեծ է։ Ցուցանմուշներին ծանոթանալուց հետո հյուրերը ցուցասրահից դահլիճ տեղափոխվեցին, որտեղ տերունական աղոթքով մեկնարկեց Սրբալույս Մռոնի օրնության արթիվ կազմակերպած համերգը Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի, Հովեր կամերային երգչախմբի, սոպրանո Ռուզան Մանթաշյանի, ջութակահար Անուշ Նիկողոսյանի մասնակցությամբ։ Համերգին ներկա էին ամենայն հայոց հայրապետը Ալեքսանդրիայի եւ համայն Աֆրիկայի Պապ եւ Պատրիարք Թեոդորոս II-ը, Նյուրոնորնության արարողությանը մասնակցելու նպատակով Հայաստան ժամանած եկեղեցական պատվիրակությունների ներկայացուցիչներն ու մարաթոնի միաբանները։ Ավելի լավ կդպավորվի ժողովուրդը եւ նաեւ ինչու՞ չէ, բազմաթիվ հյուրերը առիթ կունենան, որպեսզի վայելեն տարբեր տեսակի եղելություններ եւ այսքան բազմատեսակ հայությունը մեկտեղել Թյուրինչ հատուկ առիթ է Նյուրոնորնության 7 տարվա մեկ գդարված այս արարողությունը։ Հետևաբար ասոր միացնել այլ ցերնարքներ, ես կգարձեմ, որ խոհեմ է եւ դեղին է։ Հնչեցին հատվածներ Արամ Խաչատրյանի Սպարտակ բալետից, Դվորժակի Ջրահարսը օպերայից, Միրզոյանի Շուշանիկ լիրիկական պոեմը, Կակաչյանի օրորը, Արամ Խաչատրյանի Ջութակի կոնցերտի 3-րդ մասը։ Համերգը եզրափակվեց հայոց ցեղասպանության նահատակներին նվիրված սրբոց նահատակած շարականով, որի փոխադրումը սիմֆոնիկ նվագախմբի եւ երգչախմբի կատարել է արվեստի վաստակավոր գործիչ Երվանդ Երկանյանը։ Աստղիկ Հակոբյան, Բրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։